Աշխատավարձի վճարացուցակը ՀԾ հաշվապահից կարելի է արտահանել ՀԾ ինտերնետ բանկ անմիջապես վճարման փաստաթղթից։ Մուտք գործենք ինտերնետ բանկինգ ենթահամակարգ։ Ստեղծենք աշխատավարձի վճարման փաստաթուղթ։ Սեղմենք լրացնել։ Մեկնաբանություն դաշտում լրացնենք ապրիլ ամսվա աշխատավարձ։ Փաստաթուղթը պատրաստ է, կարող ենք ուղարկել բանկ։ Բացվում է հաղորդագրություն, որ անհրաժեշտ է հիշել փաստաթուղթը։ Սեղմենք այո։ Մուտքագրենք ինտերնետ բանկ օգտագործողին և գաղտնաբառը։ Մուտքագրենք սարքի գեներացրած կոդը։ Փաստաթուղթն ուղարկվեց բանկ և փաստաթղթի վիճակը դարձավ խմբագրվող է։ Այժմ անմիջապես փաստաթղթի միջից ստորագրենք այն։ Արագ հասանելիության վահանակից սեղմենք ստորագրել։ Կրկին հավաքենք DigiPass կոդը։ Սեղմենք թարմացման հրամանը, վիճակը կդառնա ընդունված է կամ ստորագրվող է, կախված երկրորդ ստորագրության առկայությունից։ Վիճակի վրա սեղմելով կարող ենք տեսնել պատմություն վիճակի փոփոխությունների մասին։ Այս օրինակը աշխատավարձի խմբային վճարման տարբերակ էր։ Համակարգում հնարավոր է նաև ըստ աշխատակիցների ստեղծել անհատական վճարման հանձնարարագրեր և դրանք արտահանել բանկ։ Վճարման փաստաթղթի միջից սեղմենք ստեղծել փաստաթղթի հիման վրա հրամանը։ Բացվող պատուհանում ըստ անհրաժեշտության կարող ենք փոփոխություններ կատարել և հաստատել գործողությունը։ Ստեղծվեցին անհատական վճարման հանձնարարագրեր, որոնք կարող ենք հեշտությամբ ուղարկել բանկ։